Բարև ձեզ, ստորագրեցիք, որ չեք վստահում Փաշինյանի իշխանությանը, ինչու՞։ Պատճառները եւ անձնական են, եւ ընդհանրական, եւ կապված իմ հայրենիքի հետ։ Այս իշխանությունը ստով եկել է, ստով շարունակում է ու մինչեւ վերջ էլ ինքը սուտ է ծայրից ծայր։ Իրան վստահելու պատճառ չունեմ։ Ունեցել եմ հայրենիք, շատ մեծ է եղել, հիմա փոքրացել է։ Չեմ վստահելու երբեք ու պայքարելու եմ մինչեւ վերջ, որ ինքը գնա։ Եթե հիմա հանդիպեիք իշխանության որևէ ներկայացուցչի, ի՞նչ կհարցնեիք։ Չեմ, մեկը սուտ են պատասխանելու, ինչ որ տենց հարց չկա բարական, որ իրենց պետք է տամ ու ակնկալեմ որևէ պատասխան։ Ես իրենց անձնական չվերաբերվեմ, փաստացի խոսեմ։ Իրենց վարած քաղաքականությունը այսօր հայ երիտասարդությանը ու ապագա սերունդին կանգնեցրել է փաստի առաջ։ Մենք վտանգված ենք այն առումով, որ ադրբեջանցիները շուտով գալու են ու բազմանալու են նապաստակի պես, այդ 300 000 ադրբեջանցին մոտ 30 տարվա մեջ արդեն 3 միլիոն, 4 միլիոն է լինելու, չզարմանաք, որ իրանցից մեկն էլ ապագայում մեր երկիրը ղեկավարի։ Այնպես որ մենք փաստի առաջ ենք ու անտարբերության իրավունք չունենք։ Բոլորս պետք է ոտքի կանգնենք, շարունակենք այսպիսի գործողություններով առաջ շարժվել ու իրանց հեռացնել։ Կներկայանա։ Խաղաղության պայմանագիր ենք կնքել, խաղաղություն ենք բերում։ Տեսեք, այդ ամբողջը սուտ է։ Խաղաղությունը չի լինում պայմանագրով։ Մենք պատմական լիքը փաստեր ունենք։ Օրինակ, Սովետ Միությունը, երբ որ Գերմանիայի հետ փաստաթուղթ էր կնքել խաղաղության, հաջորդ մի քանի օր անց արդեն պատերազմ էր, կարճ ժամանակ անց։ Հիմա ես չեմ կարծում, որ փաստաթուղթը դա երաշխիք է խաղաղության։ Երաշխիքը ուժն է։ Երբ որ մենք ունեինք ուժեղ ղեկավարներ, ունեինք Վազգեն Սարգսյան, ունեինք Ռոբերտ Քոչարյան, Լևոն Տեր-Պետրոսյան, Սերժ Սարգսյան, այդ ժամանակ ոչ մեկ չէր խոսում Հայաստանի դեմ պատերազմից։ Այդ ժամանակ Հայաստանի հետ հաշվի էին նստում եւ միջազգային հանրությունը, եւ ներքին ուժերը, եւ արտաքին թշնամիները, բոլորը հաշվի էին նստում։ Այսօր մենք ունենք վարչապետ, ով որ հույսը դրել է թղթի վրա։ Ես չեմ վերաբերվում անձնական, իրենց հարցն է, իրենց քաղաքականությունն է, իրենց անունն է, բայց ասում եմ վստահաբար մեր հետագա սերունդների համար, մեր երեխեքի համար, մեր ընկերների համար, մեր եղբայրների թափած արյունի համար թղթով խաղաղություն չի կարա լինի։ Մեզ պետք է ուժով հասնել խաղաղության։ Ձեր անունը։ Մանուշարյան Մանուկ։ Մանուկ։ Այո։ Կարան գնա։ Կարգի սխալ։ Լսեցի։ Այստեղ։